կուրը փակում եք, ոչ մեկին չեն թողում ներստեղ ապրում, դա անկեղծ ուզում են հանգստանալ։ Անկեղծ ուզում են հանգստանալ։ Քիչ խոսել, հանգստանալ, սահմանափակել տեսակցությունները։ Աբրահամ Գասպարյանի հիվանդասենյակ քաղաքացիների հոսքը չի դադարում, բժիշկը հորդորում է չլարվել, չսպառել ուժերը։ Ոստիկանական երկաթե մահակը հասել է Genesis Armenia ուղեղային կենտրոնի ABC մեդիայի ղեկավարին։ Իզմիլյան բժշկական կենտրոն է տեղափոխվել Քանաքեռ Զեյթունի բաժնից։ Սալջարդերը բազմաթիվ են գլխի, վերջույթների, վերին և ստորին վերջույթների, մարմնի տարբեր հատվածների և կողոսկերի ձախից 9-րդ և 10-րդ կողոսկերի կոտրվածք։ Գլխուղեղի պատրած վերք, կատարվել են բոլոր անհրաժեշտ հետազոտությունները, հիմա հիվանդը գտնվում է դինամիկ հսկողության ներքո։ Գասպարյանը բժիշկների հսկողության տակ կմնա ևս մի քանի օր, վիճակը ծանր է, բայց բավարար։ Ովքեր են թիրախավորել մահակներով ու բռունցքներով հարձակվել, Տավուշը հանուն հայրենիքի շարժմանը հենց առաջին օրից միացած գործչին։ Պաստաբանը ասում է, այժմ փորձում են իդենտիֆիկացնել ոստիկաններին, անհերքելի է, հարձակումը եղել է դիտավորություն։ Գասպարյանը, Աբրահամ Գասպարյանը նկատի ունեցած է հանցագործություն, վերջինիս ոստիկանական աշխատակիցները, կարմիր բերետավորները, հա, դաժան ծեցի են ենթարկել, գողացվել են, մենք այդպես ենք կարծում, պան Գասպարյանի հեռախոսը և ոսկե շղթան վզի։ Պաստաբանը հաղորդում է ներկայացրել դատախազություն։ Տիգրան Գրիգորյանը վստահ է, Գասպարյանին հատուկ հրահանգով են առանձնացրելու արել իրեն ծև գործը։ Մատնացույց են արել ոստիկանական ղեկավարներից պարոն Գասպարյանի ուղղությամբ, որ Աբրամին բերեք ստեղ, ոստիկանական վահաններով պատմեց, իսկ նրանք 2-3 շերտով այսպես իրար հետևից կանգնած են, բացվել է, 4 բերետավորով բռնել են պարոն Գասպարյանին, ծեծելով տարել են ներս, ոստիկանական պատնեշը փակվել է և սկսել են մոտ մի 20 հոգով մահակներով և ոտքերով այդպես լավ դաժանց էցի ենթարկել, մինչև ուշագնացել է պարոն Գասպարյանը։ Ոստիկանության գործողությունների թիրախում է հայտնվել մեկ տասնյակից ավելի լրագրող, սալջարդ, կոտրվածք և այլ վնասվածքներ։ Մեր գործընկերներից մի քանիսը այս պահին էլ ստացիոնար բուժում է ստանում։ Լուսաձայնային նռնակները ուղիղ լրագրողների վրա, ինչու են ուժայինները թիրախավորել մասնագիտական պարտքը իրականացնողներին, Խոսքի պաշտպանության կոմիտեի նախագահի գնահատականը այսպիսին է. Ոստիկանությունը համարել է, որ պետք է խանգարի նաև լրագրողների գործունեությանը, որ ամբողջ իրենց այդ վայրակությունները չերևան կադրերում։ Թիրախավորված փաստորեն գործողություն էր և դա շատ մտահոգիչ է։ Ոստիկանությունը ոչ թե պետք է ուշք իր առի և խոչընդոտի լրագրողների աշխատանքը, այլ ճիշտ հակառակը, բարենպաստ և անվտանգ պայմաններ ապահովի, որպիսի լրագրողները կարողանան իրենց մասնագիտական պարտականությունները կատարել։ Ոստիկանությունը Բաղրամյան Դեմրճյան խաչմերուկում կիրառել է նաև Զարյա 3։ Լուսաձայնային նռնակի կիրառության պահը ֆիքսել է ֆոտոլուր գործակալությունը, ըստ հետքի վերլուծության այն կիրառվում է զինված հանցագործությունների դեմ։ Սևակ Վարդումյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։